Ուրեմն ես Սարի թաղի դեպքերից հետո ամուսինս Վարսանը վերև դերում ամբոխա, որ մեջն է մտնում։ Պարզ է, իրա թաղի տղաներն են, ինքը խառնվում է մեջ։ Խառնվում է, տենց ասում է դեպքից մի քանի օր, ամսի 25-ն էր, 25-ն։ Ոստիկանությունից գալիս են իրա հետևից, դե պարզ է, ինքը ասում է, ես ոչինչ չեմ արել, ես գիտեմ, որ ոչինչ չեմ արել, հեռախոս համար են թողում, ինքը իր ինքը ինքնակամ զանգում է, զանգում է, ասում է, տանն եմ, արեք, եկան տարան իրան բաժին, այդ ինչ որ կա ինտերնետի մեջ, ինքը մի հատվածում է երևում, որ կանգնած ծխելուց է, նկեր մի հատված, որ այդ ամբոխով մոտիկանում է ու բան անում, այդ ավտոմեքենան է հրեր, հիմա իմ խնդրանքս, որն է, երեկ իրան ձերբակալեցին, երկամսյա կանանքը տվեցին, բայց քանի որ տենում են իմ պայմանները, ես շատ խնդրեցի, ներկայացրեցի, որ ունեմ անչափահաս երեխա, ինքն է ինձ պահողը, իմ ընտանիքը պահողը, կողքից ես այս երեխին փորակրել չթողնա, ոչ մամա ունի, ոչ պապա ունի, ես եմ պահում իր ամուսնուս հետ միասին, այդ ունեմ մահացած երեխա, որ ոչ մեկ հաշվի չառում, դենց ես հիմա ուզում եմ խնդրանքս ենը, որ իմ ամուսնուն բաց թողեմ, քերական գործը թող վրայից անում են, չգիտեմ ինչ են անում, ինձ բաց թողեն, որ ես մտադրություն ունեմ, որ Հայաստանից գնամ, որովհետև ստեղ ոչ պայման կա ապրել, ոչ էլ հնարավորություն, ողջ օրը դատարանի ոստիկանությունը իբիդ Եկը տղա է կնդեկան, ընդե մի հատ տղա բաներ անում, խոնդում էր։ Այսին համաքով դրատը դուք պիտի գնել, ոգս կա այդես ունեցել։ Ես խնդրում եմ աջակցել իմ ամուսնուն, որ ինքը դուրս գա ստեղից, քանի որ մենք մտադրություն չունենք Հայաստանում ապրելու, ուզում եմ դուրս գա ինքը մաքուր, պասպորտը վերցնի ու թողնենք ու գնանք Հայաստանից, ուրիշ ոչ մի բան, խնդրանքս է դառնում, կարելի է գոնե դուրս ապրենք, որովհետև մենք երկրի մեջ անտեսված ենք։ Ինչ չէ՞ պապա։
դապելնեսը թույլ նկարի, որ կողպահանգա։